Թատերական գործիչների միության 17-րդ համագումարը սկսվեց միության նախագահ Հակոբ Ղազանչյանի հաշվետվությամբ։ Հրազդանի թատրոնը հոակի կարգավիճակ է ստացել։ Աբովյանի թատրոնին կարգավիճակ տալու պայքարը շարունակվում է։ Թբիլիսիի հայկական թատրոնը վերակառուցվել է, նորոգման աշխատանքները մոտենում են ավարտին։ Մարզային թատրոնները զարմացնում են սուղ միջոցներով իրականացրած բարձրակարգ ներկայացումներով։ Հակոբ Ղազանչյանն առաջարկեց ստեղծել քարտուղարություն, որը կազմված կլինի երիտասարդներից։ Թատերական գործիչների միությունը երիտասարդ կառավարիչների կարիք ունի։ Ամեն ինչ անենք, որ սերնդափորձությունը լինի, և այստեղ շատ կարևոր մի հանգամանք կա։ Երիտասարդներն իրենք պետք է այնքան ուժ ունենան, որ կարողանան իրենց միջի լիդերին ձևավորեն, իրենց միջի լիդերներին կամ ասենք ձևավորեն, որոնցից հետագայում կարող է ընտրվի, որոնցից մեկը կարող է դառնա միության նախագահ։ Պետական մարմինների հետ մասնագիտական քննարկումներն են պակասել, նկատեց Հակոբ Ղազանչյանը։ Մշակութային քաղաքականություն ձևավորելիս անհրաժեշտ է ոլորտի մասնագետների կարծիքը, տեսակետը լսել։ Օրինակ, առանց մասնագետների խոսքը հաշվի առնելու, առանց թատրոնի մարդկանց հետ քննարկելու որոշվեց, որ պետք է կամերային երաժշտական թատրոնը և Պարոնյան թատրոնը միավորվեն, և միավորվեցին։ Այն դերասանները, որոնք եկել են Պարոնյան թատրոն, այդ դերասանից է շատ գոհ եմ։ Նրանք ընդգրկվել են, ինտեգրվում են թատերախումբ, շատ նորմալ կարգին մարդիկ են։ Մեր ամբողջ այս բարձրաձայնում կապված էր նրա հետ, որ թատերական միավոր փակվեց։ Թատերական հրաշալի ինդվորում շատ լավ բեմահարթակ փակվեց։ Եթե թատրոնի հետ պրոբլեմներ կային, եթե թատրոնի հետ խնդիրներ ունեին, ղեկավարներին փոխեին։ Հակոբ Ղազանչյանն անդրադարձավ եւս մի չարչրկված խնդրի՝ թատրոնի մասին օրենք։ Այն այդպես էլ չստեղծվեց եւ չընդունվեց։ Մշակութային ոլորտների մասին օրենքի ընդունումը խոչընդոտվում է միշտ պետության կողմից։ Միշտ խոչընդոտվում է, որովհետև պետությունը դրա մեջ ինչ-որ, չգիտեմ, վատ բաներ է տեսնում, ավելորդ մարտավորություններ է տեսնում իր կողմից արվող, կամ չգիտեմ, ես ուզում եմ ասել, որ ընդհակառակը այդ օրենքը կոգնի։ Թատրոնի մասին օրենքը ոլորտի խնդիրները սահմանված կանոններով անաղմուկ անցնցում կարգավորելու հնարավորություն կտա, վստահ է Թատերական գործիչների միության նախագահը։ Առնվազն մի 2-3 շաբաթվա մեջ մեծ աղմուկ տեսնեք մեր մարզային թատրոններից մեկում, ու միայն նրա համար, որ օրենքը չկա, այսինքն ներքին խժդժությունները, որոնք խանգարում են թատրոնների աշխատանքը, դա նրանից է, որ համակարգող որևէ այդպես փաստաթուղթ չկա թատերական իմոնակ։ Հայաստանում թատերական կյանքը պատերազմից և COVID-ից հետո հունի մեջ է ընկել, բայց կան արմատացած խնդիրներ, որոնք COVID-ից ու պատերազմից տասնամյակներ առաջ են դեռ գոյություն ունեցել։ Օրինակ, Մալյան թատրոնը 40 տարուց ավելի գտնվում և գործում է կինոգործիչների միության փոքր դահլիճում։ Դահլիճը մերը չի, և այստեղ վարձակալության հարց կա, և մի շարք այլ խնդիրներ կան, համատեղ օգտագործելու խնդիրը կա, և կինեմատոգրաֆիստների միությունը պետք է օգտագործի, և մենք պետք է օգտագործենք, և պետք է համակերպվենք։ Մալյան թատրոնը կարգավիճակի խնդիր ունի, որովհետև դեռ սովետական տարիներից ընդգրկված է ազգային կինոկենտրոնի կազմում։ Թատրոնին չեն հատկացվում նոր հաստիքներ, որպեսզի նոր երիտասարդ դերասաններ ընդունվեն։ Ձեր թատրոնում հաստիկ չկա նոր, որպեսզի ավելացվեն դերասանները։ Մի շարք հաստիկներ չկան, առանց որի թատրոնը գոյություն ունենալ պարզապես չի կարող։ Եթե դիմել եք պատկան մարմիններին, ինչ են պատասխաններ։ Ասում են, որ 1 տարի հետո կլուծվի, 2 տարի հետո կլուծվի, բայց արդեն բավականին շատ է անցել։ Վաղուց այս հարցը դրված, նոր հարց չի դա, էլի։ Հատկապես մարզային թատրոններում են խնդիրները շատ, հաճախ արհեստական, կապված պետական չինովնիկների հետ։ Բոլոր քաղաքապետերին բացվել է իրավի մարդիս դիտել, բոլորի հետ, բոլոր հարցերը լուծում են, այո, պատրել, բայց հենց հենց մի արդեն գնա, այս բյուրոկրատական ապարատը, ինչը մարդության վերջին, մարդության։ Ստեփանակերտի թատրոնի Երևանյան հյուրախաղերը չիրականացվեցին, այդպես էլ մութ մնաց, թե Արցախցի դերասանների այցը Հայաստան ինչու չստացվեց, թեև Թատերական գործիչների միությունը պատրաստ էր հոգալ նրանց երկօրյա կեցության ծախսը։ Թատերական գործիչների միության համագումարը շարունակվեց սովորական ընթացակարգով։ Հակոբ Ղազանչյանը վերընտրվեց միության նախագահ։ Նաիրա Փայտյան, Գևորգ Դարփինյան, լրաբեր։